Փաշինյանը հայտարարեց, որ ապրիլի 1-ից թոշակները կբարձրանան մինչև 10,000 դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ կապ ունի գալիք ընտրությունների հետ։ Շատ մեծ, որտեվ նախօրոք ասում էին, որ չէ, հետո հնարեցին, բա բյուջեում փող կա, տալիս ենք։ Դա կապված է ընտրությունների հետ։ Այսօր կառավարության պահով ով ինչ անում է, ինչ ուզում են անեն, բոլոր ընտրության պահով է գալիս։ Արտահերթ նիստ է այսօրվա ազգային ժողովի, այնտեղ այդ օրենքները եւ այլ բան տեսնում, որ պետք է անցկացնեն, էլի դա ընտրական բան էր։ Մեր դատախազի վերջի ելույթը այնտեղ ոչ թե դատախազի ելույթ էր, այլ հենց նախընտրական գովազդ էր։ Այդ 10,000 դրամը, որ ավելացել է, 20 անգամ էլ սնունդը թանկացրել է։ Ոչ մի օգուտ էլ չկա։ Դե որ տեսություններ նախօրոք կաներ ամեն ինչը, հենց մի երկու ամիս առաջ նոր բարձրացում արավ։ Կաշառք է։ Ինչի՞։ Ինչի՞, դե ուզում է ժողովրդին շահագրգռի, որպեսզի իր թեկնածությունը առաջ գնա։ Ընտրակաշառք 10,000 ավելացրեց, 30,000 էլ թանկացրեց, ինչ դառավ։ 40,000-ով մի ամիս յոլա կգնաք, նամանավանդ մենք, որ ես եմ, աղջիկս իր ինվալիդ առաջի կարգի երեխու հետ։ Անկասկած։ Ինչու՞։ Բնական է, որ կապ ուներ, որովհետև ինքը մինչև այդ հայտարարել է, որ 10,000-ը ծախսը չգիտե։ Դե իր տեղը ճանապարհը հարթացնելու միջոց է ստեղծում, ուրիշ ոչ մի բան։ Իզուր էր բարձրացնել է։ Այն ժամանակ էլ սնունդը ավելի քիչ էր, էժան էր։ Իսկ որ բարձրացավ, սնունդը կրկնակի անգամ բարձրացավ։ Ինչ էր պետք է։ Դա սուտից այն աչքերի վրա որ փոշի են փչում, նման մի բան է։ 10,000 դրամը բարձրացրել է, գինն էլ այնքան է բարձրացրել, որ ումն է պետք է։ Էն մի թոշակառուն պետք է ստանա 120,000 առնվազն գումար, առնվազն, որ մի քիչ գոյատևի, մի քիչ գոյատևի։ 36,000 դրամ թոշակս է, 10,000 ավելացրել է, ելա 46,000 դրամ, տալի եմ դեղի։ Մենակ դեղ եմ խմեմ, ճնշման, շաքարի, էս, էն, էն։ Ես էլ ոնց ապրեմ։ Բարձրացել է, էլի ամեն ինչն է թանկացրել է։ Էդ օգուտ չի մեզ։ Ամեն ինչն է թանկացել է, միսը թանկացել է, կարագը թանկացել է, ամեն ինչ։ Օգուտ է, լավ է, նույնը մնար, այդ թանկացումներ չլիներ։ 10,000-ով չբարձրացնեն, պետք է շատով բարձրացնեն։ 10,000-ն ինչ։ Պետք է այնպես անեն, որ թոշակառուն գոնե բոլեմինի մի քիչ բարեկեցիկ ձևով ապրի։ Ոչ թե այսինքն ցամաք հացի ու եսի ինչի հույսով մնա։ Դե ուզում են բան անեն, որ էլի իրանք ընտրվեն, ժողովուրդն էլ, բայց դե մի բան ավելացնում են, երեք բան թանկացնում են։ Երևի էլի։ 10,000 դրամ։ Այ ազնիվության մի խոսցրեք, որ ափերիցս դուրս չի։ Այ ամենաճիշտը։ Ինչու հիմա բարձրացել, գալիք ընտրության հետ կապ ունե՞ր։ Այո։ 10,000 դրամով բարձրացրել են, բայց դե դա ինչ ա։ Ոնց ինչ ա, քիչ ա։ Անց ես կենում խանութ ես մտնում, մի բան ես մտնում, հաշվի դուք եք իմ մեր տեղը։ Ինչ եք առնում, դա հերիք անում։ Հնարավոր չի, որ բավարարի, որովհետև շուկան այնքան թանկացել է, որ մի քանի անգամ ավելացել է։ Դա ինչի հիմա բարձրացել, գալիք ընտրության հետ կապ ունի։ Դե երևի կապ ունի, էլի։ Իրենց պատիվը պրծնելու համար։ Դե իհարկե գների համեմատ շատ քիչ է։ Չի բավականացնում, ուզում եմ գոհ լինեմ, ոչ, չի բավականացնում։ Չէ, դե ինչ դի բավարարի։ Ինչու՞։ Դե չորս փող ունեմ, աշխատատեղեր չկան։ 10 մանեթով թոշակ չի, բայց ապրանքն էլ ա, չէ, թանկացել, հորիկ ջան։